ի վերջո սպահում ես 10 տարի, ծնողը սպահում է, չի մանել իր երեխուն ինչով է սպանել, ինչ արի, ինչ մեղ կարե իմ երեխուն։ Մայիս ամսից դիմել ենք բոլոր ադյաններին, նախակային, վարչապետին, ազգային ժողովին, դատական դեպարտամենտին, նախակային, դատախազին, բոլոր տեղերից ստացել ենք պատասխան, չենք ստացել պատասխան, այդ նույնա ինչ որ դիմումը կամ միջնորդությունը մենք ենք աղբարգը, ստիպած վերջի հարցումները, որ գրել եմ դատական դեպարտամենտին և ջրաբեկ դատարանին, այսինքն պատճենների վրա ունեմ կնիկը, անցել է երկու շաբաթ ավել, ամսին մեկին, այսա կնիկները, առ այսօր չունեմ պատասխան, ինչա, որ սահմանադրությամբ որոշում են իշխանությունը վերադարձնել ժողովրդին, հա, դրամար են ուզում բարեփոխումներ անել, դե լուր մնաց սահմանադրության առաջի կետը, որ իշխանությունը պատկանված ժողովրդին, թողել ենք մեր վիշտը արդեն, տարի ու կես մենք ստեղ խապարում ենք, ուժելի է ասենք, այդքան հարգանք չկա, չկա, որտեղ այսօր հայրենիքի պաշտպանը անպաշտպանը, սպանել ենք, կոծկել ենք, 4 ամիսա պայքարում ենք, որ դատականիստերը տեղափոխվեն Հայաստան, քիչ ինքնասպանությունը վերագրել են ինքնասպանության, հետն էլ դատականիստերը տեղափոխել են Սյունիքի մարզի ընդհանուր իրավության դատարանը, դատականիստերը անցկացնի Ստեփանակերտում, որ տեղագրված, որ Ստեփանակերտը Սյունիքի մարզ։ Իմար ու մը մար կնացին կրվան, իմար ու զամբար։